Սաղմոս 76-րդ։ Աստուած հաղթող է։ Ասափի Սաղմոս։ Աստուած յայտնի է Յուդայի մէջ, նրա անունը մեծ է Իսրայէլի մէջ։ Սաղէմի մէջ է նրա խորանը, նրա բնակարանը Սիոնի մէջ։ Այնտեղ փշրեց աղեղի թռչող նետերը, վահանը, սուրը եւ կռիւը։ Դու լուսաւոր ես, աւելի փառաւոր, քան յափշտակութեան սարերը։ Սրտով զօրաւորները աւար դարձան, ննջեցին իրենց քնով եւ բոլոր զօրաւոր մարդիկ իրենց ձեռքերում ուժ չգտան։ Ով Յակոբի Աստուած, քո սաստելուց քնով թմրեցին կառքերն ու ձիերը։ Դու ահեղ ես, ով Տէր, ո՞վ կարող է կանգնել քո առջեւ քո բարկութեան ժամանակ։ Դու երկնքից լսել ես տալիս դատաստանը, երկիրը վախենում է եւ մնում է լուռ։ Երբ Աստուած վեր է կենում դատաստան անելու, որպէսզի փրկի երկրի բոլոր խեղճերին, որովհետեւ մարդկանց բարկութիւնը պիտի փառք դառնայ քեզ համար, իսկ աւելորդ բարկութիւնը պիտի կապես ինչպէս գօտի։ Ուխտ դրէք եւ կատարէք այն ձեր Տէր Աստծո համար։ Բոլորը, որ նրա չորս կողմում են, թող ընծայ բերեն ահեղին։ Նա կոտրում է իշխանների հոգին եւ ահաւոր է երկրի թագաւորների նկատմամբ։